Հարգանու հարգելի անդամներ, այժմ քննարկելու ենք 2025 թվականի հոկտեմբերի 23-ի հերթական նիստի զեկուցվող հարցերը։ Ես ուզում եմ նախօրոք ներողություն խնդրել, որովհետև որոշակի ժամանակ բացակայելու եմ, պետք է գտնվեմ, ներկա գտնվում կառավարության նիստին, որտեղ որ քննարկվելու է Կասկադի անավարտ հատվածի ներդրումային ծրագրին հավանություն տալու վերաբերյալ հարցը։ Ուզում եմ հիշեցնել, հարգելի գործընկերներ, այդ նախագիծը սկսած նախագծից դրվել է հանրային քննարկման եւ ակտիվ քաղաքացի հարթակով իրականացվել է քվեարկություն մարդկանց կողմից եւ երևանցիները հաստատել են կոնկրետ թե ինչ նախագծով պետք է իրականացվի անավարտ հատվածի վերակառուցումը։ Անավարտ հատվածում Երևանի քաղաքապետարանի համար կառուցվելու է մոտ 36,000 քառակուսի մետրանոց կոմպլեքս, որը որ մոտավորապես ունենալու է 1000 տեղանոց հանդիսությունների եւ երաժշտական դահլիճ, ունենալու է թանգարանային հատված, տարբեր հասարակական հատվածներ, ամբողջ տարածքը կառուցվելու է Երևանի քաղաքապետարանի համար եւ տրվելու է Երևանի քաղաքապետարանին։ Հարակից հատվածում Երևանի քաղաքապետարանը տալու է հնարավորություն կառուցելու 125-ից 135 հազար քառակուսի մետր տարատեսակ բիզնես նպատակներով կոմպլեքս եւ այս շինարարությունը մեկ ամբողջությամբ իրականացվելու է զուգահեռ, այսինքն մրցութային փաթեթում նաև ներառված են բոլոր այն սահմանափակող եւ գրավադրման հնարավորությունները եւ վերահսկողությունը բավականին խրթին եւ խիստ է մեր կողմից դրված եւ շատ հուսով եմ, որ մենք մոտ 4-5 տարում արդեն վերջնական այդտեղ կունենանք ավարտական Կասկադի նախագիծը։